Նախ ուզում եմ Իրանի գազի մատակարարման մասին խոսեք, ինչ պայմանավորվածություն է եղել, երբ է հնարավոր գազը ավելացնել մատակարարումը, որովհետև կարծեք թե հնարավորինս շուտ էր նշվում հաղորդագրության մեջ, կան հստակ ժամկետներ։ Մենք նախ հանդիպման ժամանակ ֆիքսել ենք, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ունի ավել էլեկտրաէներգիայի կարիք և բնականաբար Հայաստանի Հանրապետությունն էլ ունի գազի կարիք։ Մենք հաջողությամբ որոշակի ծավալով գազ էլեկտրաէներգիայի դիմաց ծրագիրը իրականացնում ենք և ակնհայտ է, որ մեր առկա հնարավորությունները ավելի շատ են այդ ծրագիրը իրականացնելու մասով։ Նկատի ունեմ խողովակի թողունակությունն է օրինակ ավելի շատ և 400 կիլովոլտ գծի կառուցումից հետո նաև էլեկտրաէներգիայի մատակարարման ծավալը կկարողանանք ավելի մեծացնել և հետևաբար այդ գործարքի ընդլայնման հնարավորություն, այսինքն ավել ծավալով գազ և ավել ծավալով էլեկտրաէներգիա փոխադարձաբար իրար տալու և ընդունելու հնարավորություն ունենք։ Պայմանավորվել ենք աշխատանքային խումբ ստեղծել, որը մանրամասները ներառյալ ժամկետները կքննարկի։ Հնարավոր է ռուսական գազին փոխարինող եք փնտրում իրանական գազը, այսինքն մտահոգացնելու են և այլն, դրա համար եք այլընտրանքային ուղիներ փնտրում։ Այդ դեպքում ինչու հիմա առաջացավ այդ մտահոգությունը կամ այդ կարիքը գազի։ Մտահոգություն չկա, կա աշխատանքային պրոցես, այդ տրամաբանության մեջ մենք արդեն բազմաթիվ տարիներ առանց դադարի, տարին 12 ամիս գրաֆիկով այս գործարքը իրականացրել ենք։ Այնտեղ ծավալների փոփոխություն որոշակի տարիների եղել է և հիմա էլ արձանագրել ենք, որ էլի կա հնարավորություն ծրագրի շրջանակը ընդլայնել, պայմանավորվել ենք աշխատանքային խմբեր այս հարցը քննարկել։